Չափազանց կարևոր փոփոխության մասին ենք խոսում, չափազանց պետության կառուցվածքի առումով, քաղաքական իշխանությունների պատասխանատվության առումով, բարեփոխումների առումով, հատկապես այսպիսի բախտորոշ ժամանակաշրջանում ես ուզում եմ այստեղ մի քիչ անկեղծ լինենք էլի, ինչպես միշտ, եւ ճիշտ հասկանանք իրար։ Առաջարկը, որը Լուսավոր Հայաստանը հիմա անում է, մի քիչ այլ տեսքով արդեն արվել էր, եւ մենք դեմ ենք եղել այս առաջարկին։ Ինչի՞, որովհետեւ այն ժամանակ առաջարկվում էր, որ նախարարներ լինեն, առնվազն ազգային անվտանգության պետը, եթե չեմ սխալվում, նաև ոստիկանության պետը, լինեն կառավարության անդամ, որպեսզի նաև հարցապատասխանի ժամանակ գան այստեղ նստեն, եւ մենք իրենց կարողանանք հարցեր ուղղել։ Մենք դեմ էինք երկու պատճառով։ Առաջինը, ասում էինք, որ եթե վերահսկողությունն ու հաշվետվողականությունն է հարցը, հազար այլ գործիք կա, գումարած, եթե այնուամենայնիվ այստեղ դահլիճում այդ չորեքշաբթի օրը գալն է, եկեք օրենք համապատասխան ձևով փոխենք, այդ օրը կան, չլինելով կառավարության անդամ։ Եվ դեմ էինք, որտեղ չենք ուզում, որ այս մարդիկ լինեն քաղաքական, ինչի, որովհետև մենք ցավոք սրտի, մեր պետությունը ունի վատ փորձ սրա, եկեք անկեղծ լինենք իրար հետ։ Մենք ունենք մի քանի չստացված փորձ, երբ քաղաքական գործիչները ղեկավարել են ազգային անվտանգությունն ու ոստիկանությունը, եւ արդյունքում այնքան էլ լավ չի ստացվել, իրենք ձեռք են բերել այնքան մեծ կշիռ, որը ազդել են ոչ բնական ձևով ազդել են քաղաքական պրոցեսների վրա, հետագայում մեկը նույնիսկ տարել է հետո վարչապետ, հետո նախագահ, հետո նորից էր ուզում վարչապետ, մի քանի օր ստացվեց։ Մենք ունենք վատ փորձ։ Արդյոք պիտի այս վատ փորձը մեր համար լինի միշտ որպես ուղենիշ։ Իհարկե, չի նշանակում, եթե երկու անգամ չի ստացվել, երրորդ, չորրորդ անգամ պիտի նորից ձախողվի, չէ, եւ դրա համար մենք բաց ենք քննարկման համար։ Եվ հիմա կարծում եմ այս տարբերակը, որը բերել են, եւ հատկապես փաստարկները, որ Տարոն Սիմոնյանը ներկայացրեց, տարբերակը ընդունելի է, եւ փաստարկները կներեք, ինձ թվում է չափազանցություն չեմ անի, Տարոն Սիմոնյանի փաստարկները անխոցելի էին, անխոցելի։ Հիմա ասեմ ինչի, երբ որ ասում ենք, «Վայ, ազգային անվտանգությունը ոնց կլինի քաղաքականը լինի»։ Մարդիկ էլ ասում են, իսկ ով ասի, որ կրթության նախարարից կարևոր է դա։ Ինչի՞ յուրաքանչյուր ընտրություններից հետո կրթության նախարարը կարա փոխվի, առողջապահության նախարարը կարա փոխվի, իսկ ազգային անվտանգությունը ոչ։ Եթե դա քաղաքականություն մշակվում մարմինա, պիտի փոխվի քաղաքական իրողությունների նոր պայմանավորված։ Իսկ ով ասում, որ եթե նույնիսկ ասենք ուժայինների սպեցիֆիկան, իսկ ով ասում, որ պաշտպանության նախարարությունից ավելի կարևոր է, եւ այն մոդելը, որ պաշտպանության նախարարության դեպքում աշխատում է, ազգային անվտանգության դեպքում չի աշխատի։ Միանշան ոստիկան, միանշանակ ոչ, այստեղ ճիշտ են մեր գործընկերները։ Ես էլ եմ հիշեցնում, մենք ուրիշ բանի համար ենք դեմ սրան։ Գուցե ձեզնից շատերը նաև հիշեն, եթե հիշողությունը չի դավաճանում, վարչապետը Հայաստանի Հանրապետության այս ամբյոնից այդ հարցը տվեցին, ասեց, «Է, ազգային ժողովի նախագահն էր մեկը դեմ»։ Այո, ես ձեզ ուզում եմ ուղիղ ասել, ես եմ եղել մեկը նրանցից, ովքեր ասել են, որ ձեր այն առաջարկած մոդելը անընդունելի է։ Արդեն ասեցի ինչու։ Հիմա այս տարբերակը կարծում եմ միանգամայն ընդունելի է։ Այստեղ նաև պարոն Աղազյանը հետաքրքիր դիտարկում արեց պատասխանատվություն դնելու, քաղաքական պատասխանատվություն դնելու հարցը, եւ մենք այդ մարտահրավերը կարծում եմ պիտի ընդունենք, եթե մենք պատասխանատու ենք առողջապահության համար, ինչի պիտի չընդունենք օրինակ ոստիկանության համար, եւ ինչքան կարող ենք ասել, դե ոստիկանություն, դե գիտեք, տենց, չէ, մեզնից մեկը պիտի դառնա ոստիկանապետ։ Այսքան բան, շնորհակալություն։